Ողջույն սիրելի կրվախն զորասեր, գիտենք, որ շատ եք սպասել այս ժամին և միացրել է Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, որով հետև ոչ թե հերթական սերիալն է այժմ եթեր հեռարձակվելու, այլ կրվախն զորը։ Բայց մեր ալիքով սերիալները այսպես թե այնպես չեն ցուցադրվում, Մարինա։ Իսկ դու մոռացար ասել ամենակարևորի մասին։ Ահա այսպես չանախ պաղպաղակամ տեսած, զովացած, մենք արդեն եթերում ենք և խոսքը փոխանցում ենք մեր հյուրին։ Հաղորդման անունը Կրվախնձորը, ես եկել եմ ոչ թե Կրվախնձորի, այլ Խնձորի տաղավար, որովհետև Խնձորը շատ բարի և պոզիտիվ գաղափար է, հա, և հասկացողությունը և միրքը առհասարակ, և ի նկատի ունեմ բիբլիական շատ պոզիտիվ և լավ միրքը, և այդ իսկ պատճառով ես եկել եմ ոչ թե կռվելու, այլ ուղղակի վիտամին պարգևելու և վիտամին ստանալու։ Շնորհակալ եմ։ Կրվախնձորի տաղավարում է Նուրը, շատ հետարքիր է հնչում, Խնձորի տաղավարում է Հյուրը, Նուրը, ողջույն։ Ողջույն, ողջույն։ Մեր ծրագրի շրջանակներում մենք անպայման դուր գա ձեզ, թե դուր չգա, պետք է հարցնենք ձեր անուն, ազգանունը, հայրանունը մի գուցե։ Դա գաղտնիք չի, առհասարակ երբեք չի եղել գաղտնիք։ Իսկ ինչու՞ ոչ ենթադրենք Ստեփղին, օրինակ։ Ինչու՞ Նուր, այլ ոչ Խնձոր կամ Տանց կամ չգիտեմ Ստեփղին։ Ասեմ, մի քանի տարի առաջ, երբ որ Նուր այդ միրգը դարձավ, սկսեց դառնալ շատ պոպուլյար և Ծիրանն էր պոպուլյար։ Վերնիսաժում չէ, սկսեցին այդ նուրերը բազում քանակությամբ պատրաստել և մի քիչ ռաբիզացավ այդ հասկացողությունը։ Ես ասացի, որ ձեռքս ճարը ներ ծիրան կդառնայի։ Ասես մի ֆրազա ասեմ։ Հայկական խորհրդանշի հետ այն ամենենի կապ չունի։ Չէ, մանկապարտեզում ուղղակի դեր եմ խաղացել, որտեղ այդ բաներ, հանդես էր, մրգերի հանդես էր, աշնանային, որտեղ ես Նուրի դերն էի խաղում։ Լավ է, Տանձի դերը չէ։ Երևի, հա, լավ, լոլիկ վարունգ չէ, կարարը լինել։ Վարունգ, օրինակ։ Հա, սող։ Չէ, ուղղակի սազել էր այդ դերը ինձ, ու բոլորը սկսեցին այդ օրվանից ինձ Նուր ասել, շատ պայքարել եմ ի դեպ, որպիսի չասեն, շատ նեղացել եմ, շատ կռիվներ եմ արել, կռվան նուրեր եմ արել, բայց հետո համակերպեցի, հասկացա, եթե տենց եմ սազում, ուրեմն տենց եմ։ Լավ, իսկ անձնագրով անուն ազգանունը։ Արման Դավթյան։ Արման Դավթյան, հասկանալ եմ։ Նուրը, պասպորտի սերիան, որ հիշեմ, կասեմ, չեմ հիշում։ Սերիան ամենևին կամես համար հարկավոր չեմ, Նուրը նույնինք Արման Դավթյան։ Խոսեցինք վերնիսաժից, հա, բոլորին հայտնի է, որ նրան, կոնկրետ դեպքում ձեր գործերը բավականին ինքնատիպ են, բավականին թանկարժեք և բավականին այսպես ճամփորդում են արտերկրի տարբեր հեղինակավոր անձանց հավաքածուներում, կարելի ասել, տեղ ունեն։ Այ վերնիսաժից սկսել եք ձեր ճանապարհը, թե ձեզ համար դա շատ ցածր պես պլան կա։ Չէ, ես չեմ համարում, որ վերնիսաժը ցածր, ինչ-որ մի կետ է, որովհետև վերնիսաժ հասկացողությունը առհասարակ, ինքը շատ հին հասկացողություն է և ինքը բացօթյա ցուցահանդես, վերնիսաժներ կազմակերպում են Փարիզում, վերնիսաժներին մասնակցել է Օգյուստ Ռոդենը, բոլոր անվանի, Վան Գոգը, բոլոր անվանի մեր։ Հայաստանյան վերնիսաժի։ Հայաստանյան վերնիսաժը ցավոք սրտի վերջերս մի քիչ յարմարկայի է վերածվում, մի քիչ, որովհետև սկսում են հին կոշիկ, հին շոր վաճառել, ինչ-որ սենց բաներ, որը որ ցուցահանդես հասկացողությունից, արվեստի ցուցահանդես հասկացողությունից դուրս է գալիս, տեղ-տեղ, որովհետև ամեն դեպքում մնում են այն փոքրիկ օազիսները վերնիսաժում, որտեղ դու իրականում արվեստ ես տեսնում և հաճույք ես վայելում գեղեցիկը տեսնելով։ Դու երբև այնտեղ եղել եք կանգնած և հիշում ես։ Չէ, չեմ եղել այնտեղ կանգնած, որովհետև այդ շրջանում ես սովորել եմ, երբ որ վերնիսաժը դեռ լավն էր, ես դեռ ինստիտուտում էի սովորում և այնտեղ ինձ համար երազանք էր վերնիսաժում երբևէ ցուցադրվել, հետո ինստիտուտները ավարտելուց հետո արդեն ստացվեց այնպես, որ դարձա երազանքը փչացավ։ Հա, արդեն վերնիսաժը փչացավ, այսպես ասած մի քիչ որակազրկվեց և ես սկսեցի աշխատել տենց արդեն։ Իսկ ինչպես եք դեպքում արտահանում ձեր արտադրանքը, վաճառում։ Ես չեմ արտահանում, դրանցել պատվիրատուները, իրանք պատվիրում են, ես պատրաստում եմ և այդքանը։ Դուք հեղինակավոր միջազգային կատալոգներում կա կներեք հատիս համար, իհարկե։ Ես համաշխարհային միջազգային կատալոգում կամ որպես իդեպ միակ հայ ազգանունն է, որ ընդեղ կա որպես անիմացիոն քանդակագործության հիմնադիր։ Բայց դա տարիների աշխատանք է, տարիների ճանապարհի արդյունք է, չէ՞։ Այո, անշուշտ, անշուշտ։ Միանգամից այդպես չի եղել։ Սենց հիմա հեշտ է ասել և արագ ուրախ միանգամից ստացվեց, սենց չի իրական։ Իհարկե շատերը գնահատում են ձեր աշխատանքը, անշուշտ դա հերքել չենք կարող, բայց շատերն էլ կարծում են, որ կան նաև շատ տաղանդավոր դիզայներներ, քանդակագործներ, ովքեր համազոր
միգուցե այն կամ այնքան էլ համազոր չեմ, բայց արժանի տեղում է։ Բայց ասում են, ինչու նրանք չեն հաջողել, ինչու է հաջողել նորը։ Որն է հաջողության գրավը։ Հաջողեն, ես ամեն ինչում կաջակցեմ նրանց եւ աջակցում եմ, որպեսի հաջողեն նրանք։ Օրինակ ես կարող եմ դաժան անգամ անվանել այդ մարդկանց հանուններով, օրինակ Սևակն ու Սարգիսը Բաղդասարյան, հրաշալի ուղղակի երիտասարդներ են, հրաշալի տաղանդավոր երիտասարդներ են եւ կարծում եմ, որ իրանք պետք է Հայաստանը ներկայացնեն շատ հեղինակավոր ցուցահանդեսներին, որովհետեւ ինքնատիպությունը եւ ազգայնությունը իրանց մոտ շատ հետաքրքիր ձեւա արտահայտվում, հա, ես միշտ ողջունում եմ իրանց եւ միշտ շատ անգամ խոնարհվում եմ իրանց արվեստի առաջ, չնայած իրանք շատ երիտասարդ են ինձանից, բայց ես խոնարհվում եմ իրանց արվեստի առաջ։ Բայց տեսեք, ձեր մասնագետ, ձեր որակի մասնագետ եւ ոլորտի մասնագետ կարծես թե հաճախ չես հանդիպի հեռուստաեթերներում ներկայացնող իրենց աշխատանքը, ել չեմ ասում, ասենք այսպես շատ ճանաչված ամսագրերի շապիկին միգուցե կամ չգիտեմ, համենայն դեպս ամսագրերում կամ այն տուսով կասվածներում, որ հաճախակի կազմակերպում են մեր gold երիտասարդությունը։ Պարտիներում չեմ լինում իդեպ, երբևէ չեմ լինում պարտիներում, շատ հազարից մեկ, երբ որ այնպես մի մարդ է հրավիրում, որ չեմ կարող մերժել, ընկերս ասենք, ընկերոջս ա նվիրված այդ պարտին, ինչ-որ մի դիսկի պրեզենտացիա է, որտեղ որ միայն այդ պարագաներում եմ լինում պարտիներում, առհասարակ չեմ սիրում այդ։ Լավ, ձեր ասպարեզում հաջողելու համար ինչ է պետք, մեկենասներ, հովանավորներ, մեծ գումարներ, այ ինչպես։ Ոչ նա ես չեմ ունեցել, ես ունեցել եմ իմ աշխատանք, հարել եմ իրան, որովհետև չեմ կարողացել չանել։ Ես չեմ հարցրել, երբեք հարց չի առաջանում աշխատանքը ստեղծելուց, ինչի համար եմ ես դա անում։ Ես դա բայց այդ նյութը գնելու համար գումարներ են պետք, եւ այն հանգաժեք մետաղների մասին։ Այն աշխատանքը, որը մտավ համաշխարհային կատալոգ արվեստի եւ դարձավ անիմացիոն քանդակագործության հիմնադիր, կոչվում է Հանճար։ Այդ աշխատանքը պատրաստելուց բոլորը ինձ վրա ծիծաղում էին, անգամ իմ աշակերտները, ասում էին, ինչի համար ես սա սարքում, սա ոչ վրան կարելի է կրել, ոչ տունը կարելի է դնել, ու՞մ ասա պետք։ Ուրեմն այդ աշխատանքի համար իմ կինը տվեց ամբողջ իր արծաթեղենը, ինչ որ ուներ մինչ ամուսնանալը, ամբողջ իր մատանիներ, շղթաներ։ Ինչու կնոջ, ծնողներից ինչու՞ էր։ Ծնողները չունեին, որ տային։ Կինը տվեց մեր շատ մոտ մտերիմ ընկերուհին, ընկեր ընտանիքի բժիշկ, իմ երեխաների բժիշկ Գոար Սամսոնովնան տվեց իր արծաթեղենը ամբողջ, որպեսզի ես անեմ, առանց հարցնելու, մարդիկ ուղղակի հավատացին, որ միգուցե արծաթը հավաք, դրամա հավաքին, մի բան էս նվիրեցին, որպեսզի ես առաջին իմ ցուցահանդեսը անեմ, որովհետև ես ի վիճակի չէի այդ հավատացին, համենայն հավատացին, հա, առանց հարցնելու ինչի համար է դա, ես դա արեցի առանց մտածելու ինչի համար եմ դա անում։ Վերջում այդ սերիան քանդակների 8 միջազգային ցուցահանդես գրեց, հաղթեց, բոլոր գրեթե հեղինակավոր ժուրնալներում եւ հեռուստատեսություններում աշխարհի ցուցադրվեց եւ դարձավ ամենաիմ հայտնի աշխատանքը, դա էլ ինձ դուրս հանեց ասպարես այդ աշխատանքով։ Բայց ռիսկը մեծ չէր, ինչու եմ ես ասում, յուրաքանչյուր երկիչ վերցնենք, հա, երկարվեստում, եթե մասնակցում է որիցե հեղինակավոր միջազգային մրցույթին, նա պետք է քիչ թե շատ ապահովագրված լինի։ Հիմա այս դեպքում տեսեք, կնոջ արծաթեղենը բարեկամների մի խոսքով, այ եթե չհաջողեիք, այդ դեպքում ինչ էին անելու։ Գրեք, ինչ էին ասում, ինչի էին տալիս։ Ես շատ վատ եզգում, երբ որ ինձ դա տալիս էին, ես շատ դժվարությամբ էի դա վերցնում, որովհետև ամեն դեպքում մարդկանց զարթնա, որ իրանք կապված են, չէ՞։ Իրանք ասում էին, մենք ուղղակի հասկանում ենք, որ դու չես կարա առանց դրա ապրես, դու չես կարա չանես դա։ Այսինքն ես այնպես խանդավառության մեջ էի, որ եթե ես չանեի, ես շատ վատ կլինեի, այդքան մի բան, ոչ թե որ հետո կհաղթեմ, հետո ինչ որ մի բան։ Դա իբրև իդեոլոգիա, հիմա մատերիալ այդպես այդ կողմը մտածենք, մատերիալիստ նյութական կողմը, այո, եթե խորանայեք այդպես հարցիս մեջ, միգուցե պատասխանը այդպես փորձեիք ընկալել, ասում են, որ այնուամենայնիվ ունեցել եք ինչ-որ աջակցություն, այսինքն հաստատ վստահ եղել եք, որ կհաջողեք։ Աջակցություն ում կողմից։ Ես չգիտեմ ճիշտ ասած ում կողմից։ Երբևէ չեմ ունեցել աջակցություն։ Դա չար լեզուներն են խոսում։ Երբևէ չեմ ունեցել անգամ պետական պատվերով արված ինչ-որ մի բան։ Երբևէ չեմ ունեցել ոչ մի ցուցահանդեսի մասնակցություն, որտեղ մեր պետական ինչ-որ օգնությունը լինի, տրված, հա, եւ ինքս միշտ իմ գումարներով եմ գնացել Հայաստան ներկայացնելու։ Միշտ ես կարամ անգամ երթվեմ, եթե չեք հավատում։ Միջազգային ասպարես դուրս եկաք։ Այսօր այստեղի շուկան, հայկական շուկան բավարար է ձեր գործունեության համար եւ ձեր թանկարժեք աշխատանքները վաճառելու համար։ Պետք չի, առհասարակ, ինձ շուկա չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում են ինձ հասկացող մարդիկ։ Դա է կարևորը։ Ինձ հետաքրքրում են ինձ հասկացող եւ ինձ ընկալող մարդիկ։ Ասում եմ, որ
ինչ որ մի անձնավորության մերժել եք, այսինքն չեք վաճառել կամ չեք ուզել ստեղծագործել եւ պատրաստել եւ վաճառել այդ ավելին 10 դիմողից ինձ մոտ եկողից 10 ինձ մոտ եկողից ուղիղ 7-ը մերժվում են Այսպես որ ես չեմ կարող այդ մեկին մտաբերել թե ով է եղել Բավականին հեղինակավոր է Գիտեք ինչպես է սկզբունքը հա ես չեմ համարում որ այն մարդում ես մերժում եմ վատ մարդ է ոչ ինքը կարող է շատ լավ մարդ լինի շատ լավ անձնավորություն լինի շատ բարի շատ կիրթ ամեն ինչը շատ կարող է լավ լինի ուղղակի այդ կոնտակտը չի ստեղծվում Գերբանի պարունակությունը կապ ունի Գերբանի կարող պարունակությունն էլ կապ չունի կոնտակտը չի ստեղծվում ես ստեղծագործում եմ շփման հետևանքում այսինքն մենք 10 րոպե սուրճ ենք խմում մի քիչ զրուցում ենք կյանքից եւ ինձ մոտ ինչ որ իդեա է գալիս եթե չի գալիս այդ իդեան ապա ես ներողություն եմ խնդրում որ չեկավ Միգուցե վաղը փորձենք։ Էսպես։ Այսինքն օլիգարխների հետ չի ստացվի այդ տարբերակը։ Չէ, կան շատ օլիգարխ բառը ինձ համար շատ այսպես տարածական բառ է, հա, ում համեմատ օլիգարխ։ Հայաստանյան։ Հիմա այն մարդը, ով ասենք 300 000 դրամ աշխատավարձ է ստանում, ամսական, հա, մյուս մարդու արժեվ, որը 5000 դրամ թոշակ է ստանում, օլիգարխ է։ Ոչ, ես նկատի ունեմ այն օլիգարխը, ով այսօր վարում է մի քանի 100 000 եվրոյից ավտոմեքենա, ունի մոնոպոլիա։ Չէ, այդպիսի մարդիկ էլ կան, որ շատ հետաքրքիր են ինտելեկտ։ Առհասարակ բոլոր մարդիկ են հետաքրքիր, բոլոր անխտիր։ Իմ արվեստանցի մաքրուհին է շատ հետաքրքիր անձնավորություն, որի համար ես շատ հաճույքով բաներ եմ պատրաստում եւ ասեմ, որ ամենամեծ հավաքածուն ինքը ունի։ Նվիրում եք։ Նվիրում եմ, իհարկե նվիրում։ Բախտը բերել է, ինչպես ասում են։ Ինչպես կազմակերպենք այսպես մի սուրճի։ Մենք կարող ենք անգամ ճանախ ընկերության պահպաղակ հյուրասիրել, որը շատ համեղ է։ Ճանախ ընկերության պահպաղակը կլուծի բոլոր հարցերը։ Հստակ պարագա։ Ինչպես ամուս ասում։ Ճանախ պահպաղակ նուրի աշխատանքի դիմաց։ Դա մենք ունենք տեսանյութ, չմոռանաք այդ մասին, մենք նաև դիմել ենք մեր համակարգականությանը, տեսնենք թե ինչ են դրանք կարծում ձեր մասին, ձեր կատարած աշխատանքի մասին, դիտենք որ ստեղ շարունակենք ընթացքում էլ կհամտեսեք պահպակ։ Նուրին ծանոթեք նրա աշխատանքն։ Հա դիզայներ Նուրին նկատում եք, հա ծանոթա։ Նուրը պատահական չի էլի ներդրված մեր սիմվոլիկայով։ Նուրին ճանաչում եմ։ Այո, գիտեմ, ճանաչում եմ քանդակակոր, նո զարդեր աստարքում։ Շատ սիրում բաներ աստարքում։ Չէ։ Ազական է, թե ինչ որ իանուն է։ Չէ։ Ոչ։ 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 Չեմ ճանաչում։ Չէ։ Ես իրան սիրում եմ։ Նուրի նմանները թող շատ լինեն, իրան հարգում եմ։ Նուրին ոչ։ Չէ։ Չէ, չէ։ Արծաթագործ։ Գիտեմ ոսկերիչ, իրան այդպես եմ լսել, բավականին հայտնի է։ Հա, Նուրին հա ծանոթեմ։ Չէ, ճիշտ ասած չեմ ճանաչում։ Ոչ, չեմ լսել։ Լսել եմ մասնավորապես այն կտրվածքով, որն այդ հանրապետության հրապարակի 7 նախբյուրի հեղինակն է, բայց առանցին ինչ-որ մանրամասնությունների տեղեկացված չեմ։ Հա, Նուրին ծանոթ։ Ոսկերիչ։ Լսել եմ, հա։ Ոչ էլ իրան գիտեմ։ Ոչ։ Ոչ։ Չգիտեմ, ճիշտ ասած աշխատանքներին ծանոթ չեմ։ Ուղղակի գիտեմ, որ դիզայներ։ Ծանոթ չեմ իհարկե իր գործերին, բայց շատ եմ լսել հեռուստատեսությունը։ Այսպես Չանախ պահպակ համտեսելուց հետո մենք շարունակենք կրվախնձորային հանդիպումը Նուրի Արման Դավթյանի հետ։ Դիտեցինք նաև կարծիքները, փաստորեն դուք այսպես լավ պոպուլյար եք, լավ հանրահայտ եք նաև մեզ մոտ, ոչ միայն միջազգային կատալոգներում, այլև Հայաստանում, ասում են։ Միգուցե։ Խոս գնաց հրապարակի շատ ցայտաղբյուրների մասին, բոլորիս ծանոթ, որ իսկապես գերազգացնում է հարաբերության հրապարակի հետ։ Ցավոք սրտի վերջերս գողացել էին։ Կորիտը գողացել էին, բայց ասում են, որ աստղաբաշական թվեր են դուրս գրել պետական բյուջեից, որպեսզի դուք պատրաստեք այդ ծայրահեղինակները։ Ես իմ հաշվին եմ վերականգնել։ Ահա։ Գնոջ միջոցները, ոչ մի գումար ձեզ չի տրամադրել։ Գնոջ միջոցները չեն օգնել։ Այդ ձուլողներին, հա, ով այդ ձուլող կազմակերպությանը քաղաքապետանը վճարեց։ Քաղաքապետանը պատրաստ էր ինձ վճարել, որպեսզի ես վերականգնեմ, բայց ես որոշեցի, որ դա իմ պարտականությունն է։ Եվ ես ինքս իմ հաշվին վերականգնեցի, քաղաքապետանը վճարեց միայն ձուլողներին այդ ցայտաղբյուրը ձուլողներին այդ, հա, աշխատանքը վճարեց եւ վերջ։ Նոր, բայց այդ չի կարծում, որ լավ է առհասարակ, եթե քաղաքական միջոցներով, չէ, հնագարում եմ իմ քաղաքի։ Այս ամենը ասելով չի կարծում, որ մարդիկ կմտածեն, որ դուք ուզում եք միտումնավոր հումանիստի համբավ ձեռք բերել, այսինքն ես
Ով որ ինձ ճանաչումը, ով որ ինձ շատ լավ գիտի, ես հենց հումանիստ եմ կամ, այո, մարդասեր, այո, միանշանակ. Հաճախ եք նվիրատվություններ անում ձեր աշխատանքներից? Շատ հաճախ. Իսկ ում եք նվիրում այդ արքեր? Այն մարդկանց, ում սիրում եմ. Պարզապես, սուրճ եք խմում և ընթացքում որոշում եք, նվիրեք թե ոչ? Այո. Իսկ չեք մտածում, դա հետագայում ձեզ հետադարձ, արձագանք կունենա, թե միևնույն է, անում եք ասում։ Երբևէ նվեր տալուց չի կարելի մտածել հետադարձ։ Մարդը պետքական է, թե ոչ, գործի առումով։ Բայց չէ՞ որ այսօր դա կարծես թե մարդկային արժեքների արժեհամակարգի մեջ է, չէ՞։ Միշտ մտածում են, այ ակնկալիք ունենա, ակնկալիք, հա՞։ Շատ սխալ է այդ ամեն ինչը, շատ սխալ է այդպես մտածել եմ։ Սրտիցդ գալիս է, նվիրում ես, ոչ, ոչ, այդքանը։ Հիմա կմտածեմ, որ նուր այնքան հարուստ է, որ վարում է ամենաթանկարժեք մեքենաներ, ունի դղյակներ, ամառանոցներ։ Չունեմ ամառանոց։ Մեքենան չեք սիրում։ Մեքենան 94 թվականի Audi-ա, որ հազիվ է տեղաշարժվում, մի կերպա քշում, արդեն պետք է ազատվել այդ մեքենայից, քանզի ես եմ հիմա իրան կաշտալի, ոչ թե ինքը ինձ։ Իսկ դղյակներ բնակարան։ Նուր այսօր ապահովված էր են զգում կյանքում։ Ես ինձ ապահով եմ զգում։ Ոչ թե ապահովված, այլ ապահով եմ զգում, որովհետև ապրում եմ իմ քաղաքում, սիրում եմ իմ քաղաքը, իմ քաղաքը սիրում է ինձ, և ունեմ լավ ընկերներ, որոնց ես շատ սիրում եմ, իրանք էլ ինձ են սիրում։ Իսկ ինչու ենթադրենք չընդունել որևէ առաջարկ և չծավալել գործունեություն մեկ այլ երկրում։ Եթե այստեղ լիներ մի հատ լապտոպ և ինտերնետ, ես այսօր փոստս չեմ բացել էլեկտրոնային, այսօրվա փոստը կբացեի և դուք կտեսնեիք մոտավորապես միջինում 50-ից 70 առաջարկ արտ երկրներից, որպեսզի ես, և տենց ամեն օր։ Ունենաք և ամառանոցներ, և դղյակներ, և լիմուզին։ Դա է երջանկությունը։ Արդյոք դա է երջանկությունը։ Դե մարդիկ կան, որ իրենց համար այո չափանիշ է երջանկությունը։ Գիտեք, հենց որ դա ունենում ես, իսկ ես դա ունեցել եմ ժամանակին, հենց որ դա ունենում ես, հասկանում ես, որ մնացած ամեն ինչը շատ ավելի կարևոր է, շատ ավելի էական է մնացած ամեն ինչը, և այս ամենը դառնում է սովորական։ Մարդկային փոխհարաբերությունը, ինչպես հասկացաք, ընկերությունը, սերը և… Լավ, իսկ եթե մնում եք այստեղ և տեսնում եք, որ ձեր իսկ այսպես բարեկամեցողության դրսևորումը նույն ցայտաղբյուրի վրա այդ զարդերից մեկը գողացվել է, ինչպես եք վերաբերվում այդ ամենին։ Դուրս եկա եթեր և խնդրեցի վերադարձնել։ Ուղղակի խնդրեցի, ասացի, եթե մարդկային ինչ-որ մի տոկոս ձեր մեջ… Վերադարձրեցին։ Չէ, չվերադարձրեցին, բայց հուսամ կվերադարձնեն։ Նո, այսացիք, որպեսի մենք… Գիտեք, եղել է դեպք, որ իմ քանդակներից մեկը ցուցահանդեսի ժամանակ գողացել են և 3 տարի հետո վերադարձրել են։ Ի՞նչ նկատառումներով վերադարձրեցին։ Խղճի խայթը զգացի։ Ես ժորնալներից մեկում, տեղի ունեցավ դա Մոսկվայում գողությունը, և ժորնալներից մեկում, Մոսկվայի ժորնալներից մեկում ինտերվյուի ժամանակ ասացի, որ գողացել են 3 տարի առաջ։ Կարոտ անվանումով քանդակային աշխատանքը, և ես շատ խնդրում եմ վերադարձնել, որովհետև կարոտել եմ այդ քանդակը։ Ինքն էլ հուսամ կարոտել է ինձ այդ քանդակը, այդպես պատճառով խնդրում եմ վերադարձրեք։ Եվ անոնիմ, անանվանական, թերթի մեջ պատատած մի երեխա բերեց, թողեց Մոսկվայի օֆիսում, հետո ես մյուս համարում գրեցի, որ ես շատ ուզում եմ ծանոթանալ այն մարդու հետ, ով այդքան մարդկայնություն է գտել մեջը վերադարձնել և այդքան սեր է գտել իր մեջ արվեստի նկատմամբ գողանալ, որպեսի գողանալ։ Միգուցե չի կարողացել նորմալ թվերով վաճառել։ Չեմ կարծում, որ դա է խնդիրը եղել, չէ, չեմ կարծում։ Եթե չէր վերադարձնել, այլ կերպ չէ եղել։ Ծանոթացման այդ պրոցեսը դեռ չունի։ Ես խնդրեցի, որ ծանոթանանք, հանդիպենք և ծանոթանանք, և ես ցանկություն էի հայտնում նվիրել իրան այդ քանդակը նորից, բայց արդեն նվիրել, ինքը չհայտնվեց, և ես նվիրեցի այդ ժուրնալի խմբագրության այդ քանդակը, որովհետև արդեն դա իմը չէր, արդեն… Այսքան նվերներից հետո մենք մի տեսակ արդեն այսպես ակնկալում ենք… Պետք է սուրճ… Տակատակ է եղել… Լավ, ուզում էիք թեժացնեիք, մի այսպիսի բան ասեմ, ես հուսով եմ, որ դա բամբասանքների շարքից է և չարլեզուների մասնավորապես, որ չեմ կարծում, որ այդպիսի բան եղած լինի, այսինքն պատմությունը մեզ հասել է այսպիսի կերպով, երկու բարձրաշխարհի կանայքի փր մեկը ձեռք է բերել ձեր աշխատանքներից մեկը, որից հետո մյուսը, մտերիմ շատ ընկերուհի, ցանկություն է հայտնել, ձեռք բերելուց հետո այնպես է ստացվել, որ երկուսի աշխատանքներն էլ շատ միանման են եղել։ Եվ մեկը դիմել է ձեզ, այսինքն երկրորդը, դուք պատասխան ասել եք, որ ես պարզապես կրկնել եմ, այսինքն դա իմ ոճն է,
Բայց աշխատանքները փորձել եք բացատրել, որ շատ տարբեր են, քանի որ ստեղծագործական աշխատանքները եղել է այդպիսի բան, թե եթե իմ վեբկայքում տեղադրված են բոլոր իմ աշխատանքները երբևէ արված, այսինքն 2000 մոտ 400 աշխատանք է տեղադրված, եթե ինչ-որ մեկը կգտնի, որ մեկը ես կարող գտնի, եւ նրանք են վիճել միմյանց հետ, մեկը ասել է, որ դու գնացիր նույն օրինակ, այդպես զարթ պատվիրեցիր, նա ասել է, որ դա նորի խնդիրն է, դրանից մեկն է փորձել ձևափոխումների վերել ձեզ, երբևէ տենց պատմություն իրականում չի եղել, չեմ մտաբերում հիմա, որ այդպես լինի, որովհետև բոլոր իմ պատվիրատուները ի վերջո դառնում են իմ ընկերները, որովհետև մենք, այո, տեղի ձեր աշխատանքներից ոչինչ չի լինում, որ մենք վատ բաժանվենք պատվիրատուի հետ, չի լինում, եւ վերջին ես միշտ կարող եմ հետ վերցնել իմ աշխատանքը, ես միշտ կարող եմ հետ ընդունել իմ աշխատանքը, եւ երբեւե չի եղել նման տիպի վաճառված աշխատանքը, եթե վերադարձում ձեզ միշտ քանի տարի հետո ուզեք, եթե վերադարձում աշխատանքը, գնորդը ես եմ իմ աշխատանքի, միշտ ետ գնորդը, լավ, կարելի համարել, որ ձեր գործունեությունը ըստ վերային է, ոչինչի, ես բացահայտ բոլոր կանալներով, բոլոր բայց չի հարկվում, եւ տեղական հարկային դաշտ չի մտնում, չի հարկվում նկար, ես նկարիչ եմ, ես ստեղծագործող եմ, իսկ ստեղծագործական աշխատանքը չի հարկվում առհասարակ, այդպեսի օրենք չկա, վաճառվում է այնուհետև աշխատանքը, որը նկարչի աշխատանքն էլա ցուցահանդեսից վաճառվում, հա, այն ցուցահանդեսը, եթե դա պատճառը, որ դուք ունեք սեփական բուտիկ աշխատանքների, չէ, դա չի պատճառը, ես չեմ ուզում վաճառել աշխատանք, առհասարակ չեմ ուզում, ես չեմ վախենում մտնել հարկային դաշտ, եթե ունենամ այդ խնդիրը եւ ունենամ այդ ցանկությունը, ես հանկիստ կմտնեմ եւ կաշխատեմ եւ կվճարեմ, բայց ես չեմ կարողանում անանուն ստեղծագործել, ես չեմ կարողանում, դա իմ առանձնահատկությունն է, հա, ես չեմ կարող անել ինչ որ մի բան վաճառելու համար, ինքը ճունեն է արդեն հասցեատեր, ինքը չունենա արդեն անուն, որովհետև ես ստեղծում եմ կոնկրետ մարդու համար, կոնկրետ իր հոգին տեսնելով, հա, այդպես եմ ստեղծում, լավ, բայց հսկիչ դամարկային մեքենայի գոյությունը կարծոք չի խանգարի այդ մարդու տեսնելու ժամանակ, ինչ որ բան այդպես հաթիվ հավաքել եւ վերջ, ՀԴՄ-կտրոն տրամադրել, օրինակ աշխատանքի հետ, երբ որ դու գա, կամպայման դրված կլինի, ես ձեզ ՀԴՄ-կտրոն ես կտրամադրեմ, հա, դու կրվախնձորի համար, հա, կրվախնձորի համար, օրինակ մեր խնձորները հարկվում են բոլորը պետական դաշտ, հարկային դաշտ, ասեմ այսպես, հա, առհասարակ արվեստը ստեղծագործական աշխատանք է, ոչ թե արտադրությունը, արվեստը այսօր փառք ասու Հայաստանում չի հարկվում, փառք ասու, որովհետև եթե սկսեն հարկել արվեստը, ապա մենք շատ արվեստագետներ կկորցնենք, օրինակ հիմա ուզում են երկիչներին եւս հարկային դաշտ տանեն, որովհետեւ երկիչները ունեն արտադրություն, CD արտադրություն, վաճառք CD, չէ, երկիչների մասին արտադրություն, երկիչների մասին, օրինակ երկահանին չեն կարող հարկել, որովհետեւ դա ստեղծագործական աշխատանք է, այն մարդը, որը նստած տանը երկա գրում, իրան չեն կարող հարկել, եթե դու վաճառես մի քանի հազար դոլարով քո երկը, քեզ չեն հարկել, հասկանում եք, կա ստեղծագործական արժեք, որը մեր ազգային արժեքն է, որը մենք պետք է պահպանենք հնարավորինս, որովհետև դա մեր ազգը ներկայացնողն է, եւ եթե մենք ազգային պատկերասրահ ենք գնում, ենք տոմսեն վաճառում, թող դռները բաց լինին, բոլորը գնան եւ ծանոթանան, ուր ազգային պատկերասրահ, ցանկացած, որովհետև ազգային պատկերասրահը, եթե նկատել եք, տոմսերը շատ էժան են, չէ՞, նկատել եք, չէ՞, եւ այդ ազգային պատկերասրահի գումարը, որը որ վերցնում են, հա, դա նրա համար է, որպեսզի իրան միշտ պահեն մաքուր, միշտ վերանորոգված, լույսավորված, այսքանը, հասկանում եք, ձեր գումարը եւս գնում է բնակարան լուսավորությանը եւ մաքրությանը, այդպես է ստացվում իմ արվեստանոցի, այո, արվեստանոցի ներուժ, մարդասեր եք, դա հասկացանք, իսկ արդյոք հայրենասեր եք, եւ մի հարց է հետաքրքրում, օրինակ եթե հարևան պետությունից կոնկրետ, լավ, վերցնենք, ասենք մուսուլմանորից է մի շեյխ, հա, արաբ շեյխ կամ թուրք, ձեզ պատվիրի մեծ գումարներով, հեղինակային իրավունքը գնելով, որից է զարդ կամ որից է այդպիսի մի աշխատանք ձեր ստեղծագործական կանեք այդ գործը, թե գիտեք, առհասարակ ես ոչ մի ազգ ինձ համար չկա, որ թշնամի է, ես չեմ համարում, որ թուրք ազգը դա թշնամի, ես ազգայնամոլ չեմ, ես ազգայնասեր եմ, բայց ոչ ազգայնամոլ, հա, վերջերս ես 2 տարի իրար ետևից, հա, ամեն գարուն մենք գնացինք Թուրքիայի տարածք, որպեսզի մեկ անգամ բարձրանանք Արարատ լերը, իսկ մյուս անգամ շրջագայինք եւ բարձրանանք Նեմրութ լերը, լավ, իր շատ շփվեցի թուրքերի հետ այդ ընթացքում, հա, որովհետեւ այդ երկրում ես գտնվում, ուզես թե չուզես, ասեմ, որ շատ դրական կողմեր ունեն, որը ցավոք սրտի մենք չունենք,
ցավոք սրտի, տեսեք, շատ դաժան։ Այո, օրինակ, կողմերից մեկը։ Դա ազգին բնորոշ գծեր է, թե պարզապես միգուցե անհատներն են ձեզ լավ հանդիպել։ 4600 կիլոմետր քշելուց 5 օր։ Դու չես կարա ընտրովի միայն լավին հանդիպես։ Դե բախտի բերվա միգուցե այդ մարդիկ դամ են։ Այդ արկիրը ինչ ունեն իրենք, որ մենք չունենք։ Մի պատմություն կա, որ ես եթերից պատմել եմ։ Միգուցե հիմա կրկնվեմ ուղղակի, շատ խորտ, շատ հենց ազդեցիկ եւ հենց խորհրդանշող պատմությունը։ Բայազետում մեզ մի թուրք խանութ բան, տեր խանութի, իմացավ, որ մենք հայինք, շատ ուրախացավ, խանութը փակեց և հրավիրեց մեզ ինչ-որ բան ցույց տալու, շատ հեռու երկար գնացինք իրեն ետևից, ինքը խոսում էր միայն թուրքերեն, ոչ անգլերեն, ոչ ուրիշ լեզվով, մենք իրան չէինք հասկանում, բայց գնում էինք, չգիտես ինչի։ Երբ որ հասանք մի հատ հին շենք, տունի, տուն էր, շենք էր, այսպես ասած, առանձնատուն էր։ Դա արդեն ճակատագրի հավստահության և ճակատագրի խնդիր է, երբ որ գնում ես նման տիպի արշավի, ապա էլ չես մտածում քո կյանքի և առողջության և անվտանգության մասին, հա։ Մենք ի դեպ գնացել էինք շատ գաղափարախոսոր են, որովհետև մենք որոշել էինք, որ հյուրանոցներում չպիտի ապրենք, գումար չպիտի ծախսենք Թուրքիայի տարածքում, մենք վրաններ էինք տարել հետներս, որպեսզի ապրենք վրաններում, այսինքն ճանապարհին մենք վրաններ էինք խփում, ապրում էինք, մենք հետներս տարել էինք այստեղից առած ինչ-որ տուշոնկաներ և այլն, որը ուտում էինք, այնտեղ չէինք ծախսում, առնում էինք միայն, ծախսում էինք միայն խիստ անհրաժեշտ բաների համար, ջուր, չգիտեմ, կարտոֆիլ, որ խորովենք քաղաքի մեջ, կենսական անհրաժեշտ բաները միայն։ Եվ այսպիսով, այս մարդը տարավ մեզ այդ շենքի մոտ, երբ որ դուռը բացեց և մենք մտանք, մենք ուղղակի ապշել էինք, որովհետև մի շատ հին տուն էր, որը պահպանված էր մինչև վերջի վարակույրը, հա, այսպես ասեմ, անգամ հագուստը որտեղ որ բանին, աթոռի հենակին գցած էր, այդպես էլ գցած մնացել էր, փոշոտված և այլն, ու շատ հարուստ տուն էր։ Երբ որ մենք սկսեցինք հարցուփորձ անել, սա ինչ ա, սա ումն ա, ինչի մասին ա խոսքը, ինքը տղային հրավիրեց, որ անգլերեն էր խոսում, որին մենք հասկացանք, որ ասեց, որ 110 տարի առաջ այս տունը լքել են հայերը, հայերն մեծահարուստ հայերն ապրել էստեղ, և իրանք լքել են այս տունը, և բանալին թողել են պապիկիս մոտ, և գնացել են։ Մեր տղաներից մեկը ասեց, իսկ կարող ենք այստեղից մի բան առնել, հուշ որպես տանել մեզ հետ, ասեց, ոնց անկարելի է, ասեց, ոնց կարող է այդպես բան լինի։ Իմ պապիկից են տվել բանալին, որ իրանք վերադառնան, մենք ետ վերադարձնենք տունը իրանց, պապիկը տվել ինձ, ես տալու եմ իմ տղային, հասկանում եք, շաքաղվեցիք, չէ, ես էլ հիմա պատմեցի, շաքաղվեցի, բանը նա շատ տարիներ առաջ, երբ որ մենք գնացինք Մոսկվա, ես սովորելու գնացի և ծնողներս հետս եկան, մենք մեր բանալիները տվեցինք մեր հարևանին, երբ որ վերադարձանք, մեր հատակը անգամ չկար, վառել էին, հասկանում եք տարբերությունը, և երբ որ մենք ասցինք, ուր ա մեր տունը, ասեցին, լգո հեղեք, որ մենք նայել ենք այսքան ժամանակ ձեր տունը, նայել էին, ինչը չգիտեմ, այսպեսի խնդիրներ կա, հասկանում եք, շատ կա։ Մեր հուսանք, որ դա խիստ այսպես անհատական։ Չէ, չէ, ես հիմա մի օրինակը պատմեցի, հազարավոր օրինակից։ Դե հուսանք։ Հազարավոր օրինակից մեկը պատմեցի։ Այդ իսկ պատճառով չի կարելի ազգը ասել, ազգը վատնա։ Ոչ, վատն էին կոնկրետ պոլիտիկան, իրականացնողները, կոնկրետ ինչ որ, հիմա չենք կարող ասել գերմանացի, ազգը վատնա, որովհետև ինքը ֆաշիզմ ա ունեցել։ Ոչ, որովհետև գերմանացիները Բիթխովինն է եղել գերմանացի, հասկանում եք, դա ոնց կարա վատ լինի այդ ազգը արդեն։ Իհարկե, մի անշնա գնահատական տալը իհարկե չի։ Մեկ անձով իհարկե։ Դրա համար շատ հետաքրքիր պատմություն իսկապես ներկայացրեցիք, մտածելու տեղ է դա։ Մենք ամենը կա երևույթ, որը ինձ համար մուսուլման կամ թուրք, որ դուք նոր ասացիք, մի քիչ այսպես բան լսեցի, նոտաներ լսեցի, այսպես թշնամաբար, հա, ինձ համար հավատքը առհասարակ շատ ինդիվիդուալ բան է, ոչ մի բանով մուսուլմանական հավատքը քրիստոնեականից կամ բուդդիստականից չտարբերվում, նույն հիմքը ունի, տարբերվում են միայն տրադիցիաները, որոնք բնության և միջավայրով են ստեղծվում, այդքան մի բան, նույն աստվածն է, մի աստված գոյություն ունի, այդ մարդիկ են տարբեր։ Պաստորեն, դուք շատ մարդասեր, բարի, անդուրժող, լավատես հանձնավորություն եք, թե դա այդ ամենը թվացյալ է։ Չգիտեմ, երևի շփվեք, նոր կհասկանաք մի քիչ ավելի։ Դե այս 30-35 րոպեների ընթացքում այդպես է ստացվում։ Բացասական գիծեր, միգուցե ինքները ձեր համար նշմարած կլինի։ Չափազանց հանդուրժող եմ մեկ-մեկ։ Չհանդուրժող։ Հանդուրժող։ Հանդուրժող։ Բացասական ո՞ւմ։ Չափազանց։ Դա գտնում եք բացասական արդեն։ Ամեն ինչի չափազանց։ Այսինքն դա կարող են օգտագործել։ Բացասական է դառնում, մեկ-մեկ այդպեսի լինում է։ Գիտեք, երբեք չեմ ներում
բացասական կողմ, երբեք չեմ ներում։ Իսկ այն ո՞րն է դες համար բացասականը դիմացինի մեջ։ Խաբերությունը։ Խաբերությունն է ինձ համար շատ բացասական, սուտը շատ բացասական։ Ինձ համար դավաճանությունն է հայտարարակ բացասական բան։ Եվ ես դա երբեք չեմ կարողանում ներել, այն ներել չեմ կարողանում։ Այսինքն այդ պիսի մի ընկերոջ եւս կորցրել եք հենց այդ պատճառով, վաղեմի, կա այդպես։ Հա, տենց լինում է, շատ է լինում։ Մի քանի ընկեր եմ տենց կորցրել, դավաճանության պատճառով, դավաճանության պատճառով, ու գիտեք, անգամ երբ որ ինքը գալիս է ներողությունը խնդրում, հա, բայց չէ՞ որ սխալը մարդկային է։ Ասում եմ, որ ներեցի, բայց մեջումս չեմ կարող փոխեմ, դա բացասական։ Բաժակը որ ինքս ճակետ է տալիս մոտ, հա, ինքս ինձ մեղադրում եմ դրանում, որ չեմ կարողանում այդ անցնել, որովհետև քրիստոնյա պիտի լինեմ ես եւ պիտի ներող լինեմ, ամենաներող պիտի դառնամ, հա, ձգտեմ դրան, բայց չի ստացվում առայժմ, միգուցե տարիքի հետ կկարողանամ։ Ճիշտ է, մենք այսօր սուրտ ճմպեցինք Նուրի հետ, բայց մեր զրույցը ճանաչ պահպակի օգնությամբ իհարկե բացահայտող կարելի համարել, ինչու, որովհետև այս 30-35 րոպեների ընթացքում մենք կարողացանք բացահայտել ձեր կողմերը, դրական կողմերը, յուրախությունում ես լինել իսկապես մարդասեր, հանդուրժող, բարի եւ լուսավոր։ Կան դիպսի անձնավորություններ, հիմա երբ գալիս են մեր տաղավար, մենք ասում ենք լուսավոր կրվախնձոր էր այսօր։ Կրվասանքով նաեւ մենք իհարկե չենք զբաղվում, եթե արդեն դուք տեղեկացաք, բայց այս դեպքում կարող ենք հավաստիացնել եւ փաստել, որ տաղանդավոր մարդու հետ գործում ենք այսօր, եւ կարծում եմ ազգը եւս դրա մասին տեղյակ է, դա նորություն չի, իսկ մնացած գծերը կարծում մեր ազգաբնակչությունը բացահայտեց իր համար, ինչ վերաբերում է ձեզ, շատ-շատ գծեր։ Եվ առհասարակ ճանաչեց նոր արվեստագետին, հա։ Արվեստագետ ձեզ համարում եք, այդ խոսքից չեք վախենում։ Չէ, չեմ վախենում, չէ։ Կան մարդիկ, ովքեր ասում են, ես արվեստագետ չեմ։ Հա, նաև ընտանիքից մի հարց կար, այսինքն այստեղ հարցի տեսքով։ Գիտեմ արվեստը որոշ չափով, դրա համար կհամարում եմ։ Նյութին տեղյակ եք։ Ծնողների մասին էին փոքր էսպես հարցում անում, պարզապես ովքեր են ծնողները, կապ ունեն, առնչվում են արվեստի հետ, թե ոչ։ Չէ, ծնողները հասարակային խնձորը ծառից հեռու են գել, թե։ Այո, թե դիք։ Ծնողները արվեստի հետ ուղղակիորեն ոչ մի կապ չունեն։ Մայրը շատ արվեստասեր է, ուղղակի։ Առհասարակ ազգումս չունեմ ոչ մի արվեստագետ, այսպես ստացվեց, որ ես, որ ասում են, գատկիությունը, կա։ Սպիտակ ագրավի ազգում։ Ինչ է տոհմում եղել են մարդը։ Չէ, չեն ելել տոհմում, էլ չեն ելել։ Դուք լավ հարցրեք։ Տոհմածառը լավ գիտեմ, շատ լավ գիտեմ տոհմածառը, հա, ինքս գծել եմ իմ տոհմածառը, հիմա շարունակում եմ այդ նյութերը գտնել եւ ավելացնել, մինչեւ 12 պորտ գտել եմ։ 7-ից էլ եկան։ 7-ից էլ եմ անցել, 12 պորտ գտել եմ եւ բոլորը փաստաթղթային տվյալներով, ամեն ինչը փաստարկված։ Եվ ոչ մեկ արվեստագետ չի եղել։ Եղել են բժիշկներ, եղել են իրավաբաններ, եղել են զինվորներ, են եղել, պապիկս ա զինվոր եղել, ի դեպ Անդրանիկի ջոկատում թուրքերի հետ գրվող այդպես ոսմանական կայսրություն։ Եղել են այդպիսի պատմություններ, շատ հետաքրքիր եղել են, բայց արվեստագետ ոչ մեկ չի եղել։ Ես այսպիսին ստացվեցի առաջինը, հուսամ ոչ վերջինը։ Հուսամ իմ գենը թարմ կշարունակություն կունենա իմ երեխաների եւ թորնիկների։ Մենք եկել մարդում հաջողություններ, շնորհակալություն հայտում այսօրվա անկեղծ զրույցի համար։ Հանդիպումը կրվախնձորեն չստացվեց, բայց կարելի ասել մեղ խնձորային ստացվեց։ Նուրի հետ շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել Սալոն 27 գեղեցկության սրահին, որը գտնվում է Ամիրյան 27 հասցեում, գեղեցիկը կարող եք գտնել այնտեղ։ Մեծ ձեզ մնում է մնացել։ Պապակի մասին մի մոռացեք, որ ամառային այս օրերին անփոխարինելի է բոլորիս համար, վայելեք, համտեսեք, դիտեք կրվախնձորը, գրեք խնձոր, մի կրվեք եւ գրեք մեզ կրվախնձոր շնիկ երկիրմեդիա.am։ Մենք շարունակում ենք բացահայտել բոլոր նրանցում ծափահարում ենք եւ սիրով ասում ենք շատ շուտով կրկինքը հանդիպենք։ Ավարտվեց հաղորդումը եւ ես հեռանում եմ այստեղից այլ ավելի լավ դրամատրությամբ, քան եկել էի, եւ հուսամ դուք էլ ավելի լավ դրամատրություն ունեք, քան հաղորդման սկզբում, որովհետեւ հաղորդավարների դեմքից զգում եմ, որ իրանք ավելի լավ են։ Հա։